Kınarek kınarek duyuyor musun? Oba! Oba! Hey! Oba! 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 Չգիտեմ ինչ կատարած չեն թողում։ Ո՞նց չեն թողում որ կոնֆլիկտը։ Մարդը դիա չեն հասկացել։ Ո՞վ ախպեր, ինչի՞ մարի։ Հա։ Այս պահին քաղաքացիները վանկարկում են, որպեսզի Մանե Թանդիլյանը եւ իր թիմը հեռանաս տեղից։ Մի փոքր առաջ քաղաքացիներից մեկը հայտարարեց, որ քաղաքական ուժը ու իր ներկայացուցիչները, ովքեր երազում են Հայաստանը տեսնել Թաթարստանի կարգավիճակում, չեն կարող Ռուսաստանի դեսպանատան դիմաց բողոքանել եւ արդարացի պահանջել Արցախի ազգաբնակչությանը ցեղասպանությունից փրկել այն պարագայում, երբ որ ռուսական զորքերն են այնտեղ, ու դրա այդ պատճառով ուրեմն այդ թիմի ներկայացուցիչները հերթական անգամ հարցակվեցին քաղաքացու վրա։ Հիմա էլ մարդիկ վանկարկում են Մանայի հերացի նկատի ունենալով, որ իրենք իրավունք չունեն այստեղ լինել, քանի որ իրենց երազանքը Հայաստանը տեսնելն է Թաթարստանի կարգավիճակով, ինչպես դա հայտարարել է իրենց քաղաքական առաջնորդ Ռուբեն Վարդանյանը։ Ամբողջ խնդիրը այդ է եւ տեսնում եք քաղաքացիների ցասումը տվյալ մարդկանց այստեղ ներկա լինելու հանգամանքի հետ կապված։ Ես կարծում եմ իրանք իրանց ասել են ռոպե առաջ այստեղ գտնվել Արցախի դրոշով, որպեսզի արցախցիները, որպեսզի քաղաքացիները չկարողանան գան։ Իրենց երևի ասել են, որպեսզի ռոպե առաջ այստեղ լինեն, որպեսզի այսպես ասած այս բողոքի գործընթացը իրենք փորձեն առաջնորդել, հերթական անգամ այսպես տանել անկման այս բողոքի ուրեմն ակցիան, դրա համար քաղաքացիները վրդովված են եւ պահանջում են իրենցից հեռանալ։ Մենք նույնպես պահանջում ենք հեռանալ։ Hangi?
Mehmet ki, sultanı karge geli. Ah ben de sultan karge kafle. Ben de sultan karge. Mehmet ki, zafte raka. Europe. Mi pa kulta de, jana bu. Ah ben mi pa kulta de. Vay. Yanına bana mı karım? Hey çok zangis. Ayo! Kulak terek! Ayo! Necer çarlık tanem!